Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ ծրախներում, սկսած 29,900 դրամից։ Գերագույն խորհուրդ պատգամավորական ակումբի նախաձեռնությամբ կազմակերպվել է այս միջոցառումը, որի նախագահը ես եմ հանդիսանում, պատի ունեմ հանդիսանալու բավականին երկար, արդեն 30 տարի։ Նախորդ անգամներ մենք կազմակերպել ենք նման միջոցառումներ կապված անկախության հռչակագրի հետ հոբելյանական տարիների համար, 10-ը, 20-ը, 25-ը, այսօր 34-ն է և ունի մի քանի պատճառներ, ինչու ենք այսօր նշում։ Ուրեմն առաջինը, որ մենք բավականին հեռանում ենք հռչակագրի ծննդյան օրվանից, ինչքան հեռանում ենք, այնքան մեծանում ենք, և հաճախ է դառնում մեր գերագույն խորհրդի պատգամավորներից հեռանալը, հրաժեշտ տալը կյանքից։ Այսօր գերագույն խորհրդի պատգամավորները, այն ժամանակ 271, 127-ը արդեն հեռացել են կյանքից, մնացել են 144-ը։ Սա է պատճառներից մեկը, որ մենք որոշեցինք հանդիպել, ու երևի այսուհետև ամեն տարի կհանդիպենք։ Հաջորդ պատճառը նա է, որ գալիք տարի լինելու է հոբելյանական տարին, մեր համար դա շատ կարևոր է, 35-ամյակը հռչակագրի, շատ կարևոր է, որ այդ հոբելյանական տարին մենք արդեն շատ մեծ կլինենք, 70-80 եւանդ, եւ պատրաստում ենք լավ նշել։ Մտադիր ենք, որ այս տարի մինչև գալիք տարին դա հայտարարենք անգամ անկախության հռչակագրի տարի ու բազմաթիվ միջոցառումներ կազմակերպեն, որտեղ դուք ցանկացածդ կարող եք մասնակցել ու ձեր ներդրումը անեք մեր հռչակագրի կյանքի տևողության եւ նրա ազդեցության զարգացմանը եւ շարունակմանը։ Հաջորդը ներկայ ժամանակում ներկայ իրավիճակն է, երբ մենք լսում ենք, որ մեր հռչակագիրը բազմաթիվ վիրավորանքներ է ստանում, բազմաթիվ անտրամաբանական, ոչ իրավաբանական, եւ մենք կարծես այսօր մեր այստեղ մեր մասնակցությամբ կարծես հերքում ենք դա, պաշտպանում ենք դա, սա երրորդ պատճառն է, եւ մեր մասնագետ գիտնականները, որոնք ելույթ ունենան, նրանք ավելի մանրամասն այդ մասին կասեն։ Եվ կա չորրորդ պատճառը, որի մասին ես ավելի ուշ կասեմ, այդ մասին ավելի ուշ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր գերագույն խորհրդ պատգամավորական ակումբի նախագահության կողմից ստեղծված ԿԱՍ կոմիտեին, պարոն Վարդան Պետրոսյանի գլխավորությամբ, ակումբի նախագահի տեղակալն է, այս միջոցառման կազմակերպման համար, և շնորհակալություն եմ ուզում հայտնել նաև մեր ՀՀ կառավարության վարչապետի աշխատակազմին, որը տրամադրեց այս տարի, տրամադրեց դահլիճը, որպեսզի մենք անցկացնենք միջոցառումը այն դահլիճը, որտեղ մենք 34 տարի առաջ ընդունեցինք անկախության հռչակագիրը։ Այսօր մեր նիստին մասնակցում են, չեմ կարող ասել թիվը, քանի պատգամավոր են մասնակցում գերագույն խորհրդի, որտեղ հիմա կմոտեցնեն, մանավանդ մեր հարգելի ընկերները զբաղեցրել են շարքը, ես ուղղակի չեմ կարող հաշվել, թե քանի պատգամավոր են, բայց կարծում եմ Գևորգ Բաղդասարյանը մեր նախագահության անդամը կբերի տվյալները, և ես այդ մասին կասեմ։ Բայց իմ հաշվակով մոտավորապես 40-ից 45 պատգամավոր կարծես գերագույն խորհրդի մասնակցում են, գուցե եւ ավելի։ Մասնակցության իհարկե չափը մեզ չեն հիմա կոնկրետ անհրաժեշտ չեն, մենք տարեդարձային այսպես ծննդյան կարծես հավաք ենք կազմակերպել, և այդ կապակցությամբ ես ավարտելով այս բացման խոսքս հայտարարում եմ այս հավաքի բացումը։